Եթե ինչ-որ ձեռնարկատիրական գործունեությամբ եք զբաղվում, ապա վաղ թե ուշ ձեզ այցելելու են հարկային մարմինները։ Այդ դեպքում ունեք երկու հավանական տարբերակ։ Տարբերակ 1. Դուք չունեք իրավաբանական աջակցություն, ձեզ չի սպասարկում որևէ ընկերություն և ստուգմանը չի մասնակցում որևէ իրավաբան ձեր կողմից։ Դուք մեն-մենակ եք մնացել հարկային տեսուչների հետ։ Այդ դեպքում ձեզ տեսանկարահանում են, այն ամենը, ինչը դուք կասեք, կարող է օգտագործել ձեր դեմ, այն ամենը, ինչը դուք կստորագրեք, կարող է օգտագործել ձեր դեմ դատարանում։ Եվ տարբերակ 2. Ձեզ սպասարկում է բիզնեսի իրավաբանական աջակցություն ընկերությունը, ձեր մի զանգով ստուգմանը մասնակից է դարձվում բարձրակարգ իրավաբան մասնագետը, որը հարկային մարմինների հետ շատ սիրալիր շփման ընթացքում տրամադրում է նրանց բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, ստուգում է հարկային մարմինների ներկայացված փաստաթղթերը, հետևում է, որպեսզի ամբողջ վարչարարությունն անցկացվի օրենքի շրջանակներում, և դրա արդյունքում նույնիսկ եթե կտուգանվեք, ապա ամբողջ այդ գործընթացը, քանի որ ուղեկցվել է իրավաբանի կողմից, այդ տուգանքը այլևս հեշտ կլինի վարչական դատարանում վիճարկել և անվավեր ճանաչել։ Եկեք համաձայնվենք, որ կրիտիկական պահին բարձրակարգ մասնագետներ փնտրել և գտնելը ավելորդ շքեղություն է, իսկ իրավաբանական աջակցություն ունենալը, աբոնեմենտային սպասարկում ունենալը ձեր բիզնեսի ապահովությունն է։ Դիմեք LBS ընկերություն։